Եթե մի օր շատ պատահաբար դուք եք արթնանաք նկարելու անհակ ցանկությամբ, ապա մի մտածեք, որ ձեզ հետ ինչ-որ բան այն չէ, քանի որ փորձը ցույց է տալիս, որ նկարիչ դառնալու համար երբեք էլ ուշ չէ։ Շատ մարդկանց մոտ վաղուց փոխվել է կարծիքն այն մասին, որ արվեստագետ դառնում են, այլ ծնվում են։ Վերջերս ներկա գտնվեցինք իրեն նկարիչ չհամարող, բայց նկարող Վլադիմիր Արսենյանի նկարների ցուցահանդեսին։ Երկար ժամանակ չէ, ինչ նկարում եմ։ Մոտ 1 տարի առաջ պարզապես վերցրի վրձինն ու կտավին թելադրեցի հոգիս ու զգացմունքներս։ Այսպիսին է դեռևս 1 տարի առաջ նկարչության հետ որևէ առնչություն չունեցող Վլադիմիր Արսենյանի բնութագիրը։ Ուղիղնից արտացել եմ, ոնդը վերսաժ մնացի, հարցել եմ, ինչա կտավ այս երևույթը, որ ինչ-որ սենց կամ վրձինը, հոպ, էսիա գույնը, հոպ, էսիա, ես ինձնով արդեն այդ վերել եմ տուն ու սկսել եմ իմ աշխատանք անել, առաջին նկարս հոտ։ Շատ նկարիչներ տարիներով ստեղծագործելով համարձակություն չեն ունենում նման ցուցահանդես կազմակերպելու։ Հենց կոնկրետ չեմ վախեցել։ Մարդիկ ան իրենք գրում են, երգում են, իրենք վախում են հենց ասպարես կամ ինչ-որ, չէ, ինչ-որ նման, ես չեմ վախեցել։ Իր նկարչական ոճին համարձակ Վլադիմիր Արսենյանը դեռ անուն չի տվել։ Ինքը ոչ սուրրեալիստ է, ոչ աբստրակտ է, ես ուղղակի ոճը, որը ելը չեմ ճանաչում այդ ոճը։ Ես նկարում եմ, բայց չեմ ճանաչում այդ ոճը։ Պատահական ոչինչ չի լինում արտահայտությունը եւս տեղեր գտել Վլադիմիր Արսենյանի բնութագրում։ Ես նկարիչին չեմ սիրել։ Ուղղակի զարմացել եմ, ոչ կարելի է մարդ վրձինով փող աշխատել կամ ինչ-որ ինչ հա ինքը փորձում անել։ Չեմ սիրել ու երևի աստված տվեց ինձ այդ պատիժը, որ դու էլ նկարի կտեսնես էդի սիրելու, թե չսիրելու, հա։ Ես հիմա ավտում ու դի սիրելու բանը։ Ինչևէ, Վլադիմիր Արսենյանը համարում է, որ արդեն հասել է իր նպատակին։ Իսկ վերջինիս նպատակը այն է, որ եթե կան մարդիկ, ովքեր ունեն տաղանդ, պետք է անպայման առաջ գնան։ Ինքն արդեն պատրաստ է օգնել նրանց։